Sadece sağ gelip yoksun kendine. Kısım en bozuğu da olacak. Gidek de inç. Vuruşmam belirme olan ben kavak ve laysor. Yes, nah uzun hem. Şunakalısın hayatını Eduard Martirosyan'ı. Az gayn anıtanlıçan zararlıçan tınorini paştonum. Yedirani zararçel tınorini teatralı paştonum. İlk katarak aşkatanki hamar. Բարո Մարտիրոսյանը ծառայության տնօրեն նշանակվել բավականին բարդ մի շրջանում և բարդ ժամանակաշրջանում է աշխատել։ Ես կարծում եմ մենք նախ առաջիկայում առիթ ունենանք ավելի հանդարտ պայմաններում քննարկել այս ընթացքում մեր կատարած համատեղ աշխատանքը և հույս ունեմ, որ այդ առումով և հետագա անելիքների վերաբերյալ կգանք ընդհանուր եզրակացությունների և ուրախ եմ ներկայացնել ազգային անվտանգության ծառայության նորանշանակ տնօրեն Արգիշտի Քյարամյանին և ուզում եմ հաջողություններ մաղթել այս կարևորագույն պաշտոնում պարոն Քյարամյանին գործունեության համար և ուզում եմ ընդգծել, որ իհարկե ազգային անվտանգության ծառայությունը ուժեղ կայացած դինամիկ կառույց է, բայց մենք պետք է արձանագրենք նաև, որ մարտահրավերները և նրանց արձագանքելու տեմպը, արագությունը, որակը անընդհատ բարելավելու և բարեփոխվելու, լավարկվելու կարիք ունեն և պարոն Քյարամյանի առաջ ես հենց այդ խնդիրն եմ դրել, որպեսզի ազգային անվտանգության ծառայությունը ավելի էֆեկտիվ կարողանա արձագանքել այն մարտահրավերներին, որոնք մենք ունենում ենք անվտանգության ոլորտում, ընդ որում անվտանգություն ասելով և այդ հասկացության նշանակությունը ժամանակի ընթացքում փոխվում է, իհայտ են գալիս նոր մարտահրավերներ, որոնք նախկինում գուցե ընդհանրապես կանխատեսված չէին։ Սկսած ամենամեծ ընթացիկ ամենամեծ խնդիրը կորոնավիրուսի համավարակը, շարունակած տեղեկատվական անվտանգության խնդիրներով, շարունակած քաղաքական անվտանգության խնդիրներով և մնացած բոլոր խնդիր կոռուպցիայի դեմ պայքարի և կոռուպցիոն գործերի քննության որակի և դինամիկայի հետ կապված հարցեր մենք պետք է լուծենք և ընդհանրապես կարծում եմ, որ այս երկու տարին, որ մենք աշխատել ենք, կարծում եմ բավարար ժամանակ է, որպեսզի ազգային անվտանգության ծառայության բոլոր աշխատակիցները, բոլոր ներկայացուցիչները դիրքավորվել ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության, այսինքն ժողովրդի իշխանության և նրա արժեքների նկատմամբ, և հիմա կարծում եմ եկել է ժամանակը ամփոփելու, թե տրված հնարավորությունը ով ինչպես է օգտագործել և այս առումով պետք է հնչեն շատ կոնկրետ պատասխաններ։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը ստանձնելով ինձ համար կարևորագույն խնդիր է եղել հատկապես այնպիսի կառույցներում, ինչպիսին ազգային անվտանգության ծառայությունն է, ուժային մարմիններն են, ապահովել համակարգերի կայունությունը, չանել անկանոն գործողություններ և շարժումներ և ստեղծել հնարավորություններ, որպեսզի բոլորը, ովքեր ունեն դրա մղումը և ձգտումը, ադապտացվեն և դիրքավորվեն նոր իրողությունների նկատմամբ։ Եվ հիմա, ինչպես ասում է, եկել է արդյունքները ամփոփելու ժամանակը։ Շատ կարևոր մի խնդիր։ Ընդհանրապես, ինչպես ամբողջ պետական համակարգում, այնպես էլ ազգային անվտանգության ծառայությունում պետք է անշրջելիորեն գործեն աշխատանքային պաշտոնյական առաջխաղացման շատ հստակ սկզբունքներ և այդ առաջխաղացման հիմքում պետք է դրվի աշխատանքը,
պրոֆեսիոնալիզմը, նվիրվածությունը, ազգային անվտանգության ծառայության, կանոնադրական և օրենսդրական խնդիրների լուծմանը և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ապահովմանը բոլոր ոլորտներում։ Ցավոք սրտի մենք ինչպես պետական կառավարման շատ մարմիններում ցավոք սրտի մենք տեսնում ենք, որ դեռևս կան մարդիկ, ովքեր գործում են այս շահերին և տրամաբանությանը հակառակ, և դա անելու համար երբեմն չարաշահում են գերատեսչական համերաշխությունը, որոնք շատ կարևոր են ցանկացած կառույցի գործունեության համար։ Ես ընդունում եմ, որ կարող է լինել գերատեսչական համերաշխություն, և դա կարևոր բան է, բայց մյուս կողմից պետք է ապահովենք, որ այդ գերատեսչական համերաշխությունը որևէ մեկի համար առիթ չդառնա չարաշահել այն և գործել ծառայության կանոններին և շահերին հակառակ։ Հարգելի գործընկերներ, կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Մարտիրոսյան ձեզ, ինձ համար անկեղծ ասած հաճելի է եղել այս ընթացքում աշխատելը ձեզ հետ, մեր մեջ հաստատվել են շատ լավ մարդկային հարաբերություններ, մարդկային փոխմբռնում, և կրկին ուզում եմ պարոն Քյարամյան ձեզ շնորհավորել նշանակման առիթով, հաջողություն մաղթել ձեզ, մենք խոսել ենք և մենք գիտենք, թե ինչ բարդ առաքելություն է դրվում ձեր ուսերին, և ես համոզված եմ, որ դուք կկարողանաք ազգային անվտանգության ծառայության պրոֆեսիոնալ կարող ազնիվ ներուժը համախմբել ձեր շուրջ, և ազգային անվտանգության ծառայությունը նոր հաջողությունների, նոր փառքի և նոր իմիջի հասցնել, որը ընդունելի կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, մեր ժողովրդի համար, և ավելի համապատասխան կլինի, ինչու եմ ասում համապատասխան կլինի, ավելի համապատասխան կլինի, որովհետև ինչպես արդեն ասացի, ժամանակակից աշխարհը կյանքը դինամիկ է, և մենք պետք է մեր մատը կարողանանք պահել փոփոխությունների զարկերակի վրա, որպեսզի Հայաստանի շահերից բխող փոփոխությունները խթանենք, և Հայաստանի շահերին հակասող փոփոխությունները կասեցնենք վճռականորեն և առանց սասանվելու։ Շնորհակալ եմ այսքան։